Hands up, be pocket. I have no sharp pockets. Chava. Jack. But not top, I said, but. Լուսոնային ձեզ առաջադրանք տվել։ Ես էլ եմ որ վիսկի, չէ՞ սենց։ Բռնած։ Ես էլ եմ այնպես մտածում տակը փոխում։ Գետնին դնենք բաժակը տանք ձեռը։ Մինիներից մեկը։ Էդ էդ էն էս կադրը բարի որ սենց ա, սենց։ Սա։ Չէ, էս կադրը։ Էս կադրը։ Մի քիչ նրանք։ Քամ ես ա։ Պետք է էս կոմից պետք է։ Զա։ Այս եթե ընենց անենք որ Rolls Royce-ի զնակ է, հա? Կեսով այսինքն։ Ասա, քանի չի նստել։